Հասել Արինա, ինչ լավ տանձ ա։ Բարև, Նոնա ջան։ Նոնա ջան, գիտես, մենք բերանբաց չենք, BBC չենք, դաժե մեր մոտ ով խոսում ա, մի հատ ինֆորմացիան ստանում ենք ու բերանները փակում ենք։ Ինչ ա եղել, դու մեզի ասա, հանգիստ տեղի չի ասում, видите ли, անձնական տարածքս հարգեք։ Մարդը պետք է չի հարգի քո անձնական տարածքը, մենք պետք է հարգենք։ Մենք իրա լավի համար ենք ասում, Հաս ջան, որ բամբասում են աջ ու ձախ, չէ, չրերը իրանք են սարքում, միշտ իրանցից են բերել, տուրիստներին բան ստեղ տալիս են, տանում են, բայց չիր ասեցի իշա, Նոն ջան, իսկ կարող ա մարդը էլ, всё, էլ չէր կարում, դրա համար եք բաժ։ Տես բանանի չիր կվերցնեմ։ Նոն ջան, դու մեզի ճիշտ ասա, պրոստը ասա, որ մենք բերններին կարանանք գանք, էլի։ Նոն ջան, մի հատ արի բան ասեմ։ Ես այն օրը ճիշտ ասած մարդու այստեղ տեսել եմ այս խաչմերուկին, այս Վարդանանց, այս Հանրապետության խաչմերուկին, մի հատ տղամարդու հետ է, Աստված, Նոն, չասես։ Մի հատ սենց բոյով, ուսերով տղամարդ էր։ Խուրմա վերցրեց, ինչ լավ մարիննա է, հաս։ Գիտես, չէ, ասեցի այդ տղամարդու վրա ուսերով, մի քիչ ասենց մկմկմաց, ասեց, չէ, բայց ես իմ Նոն ջան, լգա, ես միշտ էս Լեյմոնից մյիկ բանը առնում եմ, գալիս եմ ստեղից իմ սիրած լիմոնադն են տալիս, ու ստեղ նստում եմ, սենց նստա, նայում եմ մի հատ ուսերով տղամարդ անդեղ, նայում եմ հետն էլ կայնած ա մարդը։ Ասում եմ, բայց գիտես, սովորական չէին խոսում իրանք, ոնց որ ընկերները կխոսան, մի քիչ ուրիշ ձև վեճեր, ինչ է, չհասկացա, լավ էլի, Նոն ջան, ինչից վախեցար, եկա քո գլխին, հասմիկ իմացար։